տարիներ առաջ հատուկ հանրակրթական դիպրոցներում հասարակական կազմակերպությունները, լրատվական միջոցները անզանգեր էին բարձրացնում և մի շարք աղմկահարույց գործեր եղան Նոբարաշենի հատուկ դիպրոցի 18-ի հետ կապված մենք ընկանք դատական գործերի մեջ, որովհետև նախարարությունը անմիջապես արձագանքեց այդ հանզանգերին և իր հետաքննության արդյունքում աշխատանքից ազատեց մի շարք տնօրեններին։ Այդ տարին իմ նախաձեռնությամբ ստեղծվեց հասարակական կազմակերպությունների մշտադիտարկման խումբ, որի մեջ ներառված են հասարակական և միջազգային կազմակերպություններ, որոնք ունեն տվյալ ոլորտում համապատասխան փորձառություն և ինքնակառավարման հսկայական հնարավորություններ։ Կա ֆինանսական տիպի խնդիրներ ու այդ ֆինանսներ, կապիտալ վերանորոգման կամ ընդհանրապես վերանորոգման հետ կապված և կա, բայց միևնույն ժամանակ ֆինանսականի մեջ այդ ֆինանսների կառավարման լուրջ խնդիր կա, որը որ մենք տնօրենների հետ ենք ժամանակին քննարկել։ Ամենահիմնական խնդիրը մենք որ այստեղ տեսանք, որ երեխաների հետ խոսակցությունների ժամանակ զրույցների ֆոկուս խմբերի մենք անընդհատ առնչվել ենք նրան, որ իրենք խոսում են բռնության տարբեր ձևերի մասին, որոնք կան հաստատությունները։ Տնօրենների մոտ 100% անաց մերժում էր ընդհանրապես այդ երևույթը, որ մեր մոտ չկա, չէր կարա լինի։ Որը որ կարծում եմ, որ ուղղակի, չգիտեմ, որևէ երկրում, որևէ հասարակությունում այդպիսի բան չկա, որ ընդհանրապես որևէ բռնության դրսևորում չկա, հա, ես։ Եվ վերջապես երեխաների անձնական գործերը, ԱՕՊ-ները, այն փաստաթղթերը, որի հիման վրա կարող ես եզրակացություն կատարես, թե ինչ աշխատանք է տարվում երեխաների հետ։